Եթե դու կարող ես տրտմեցնել Սուրբ Հոգուն, դա նշանակում է, որ նա անձ է, որ նա ունի զգացմունքներ. Ոնց կարող ես դու տրտմեցնել ինչ-որ մեկին, որ զգացմունք չունի. Սուրբ Հոգին դա ուղղակի ինչ-որ ուժ չի, ինչ-որ զորություն չի, այլ Սուրբ Հոգին անձ է, անձ, որը նույնպես ունի զգացմունքներ. Որովհետև եթե զգացմունք նա չունենար, դու նրան չէիր կարող տրտմեցնել. Ամեն մարդ, ամեն քրիստոնյա պետք է հասկանա, որ Սուրբ Հոգին նա Աստված է, ամեն։ Ինչ կարիք ուներ Աստծո Հոգին իջներ նրա վրա, եթե նրա Հոգին արդեն իր մեջ էր։ Մտածել ես սրա մասին։ Որովհետև սա երկու տարբեր բաներ են։ Աստծո Հոգին քո մեջ եւ Աստծո Հոգին քո վրա։ Սուրբ Հոգին լինելով Աստծո Հոգի եւ որ կարող է նա լինել ամեն տեղ միարժամանակ, նա կարող է մեր բոլորիս մեջ լինել այստեղ հիմա, նա միարժամանակ քրիստոնյաների մեջ է, որոնք Հայաստանում են, Ռուսաստանում են, Ճապոնիայում են, աշխարի տարբեր տեղեր։ Դրա համար Հիսուս ասում է, որ լավ է, որ այսպես լինի։ Ամեն։ Սուրբ Հոգին քո մեջ եւ Սուրբ Հոգին քո վրա։ Բայց ի՞նչն է տարբերությունը։ Եթե Սուրբ Հոգին արդեն մեր մեջ է, ինչու է Աստված ուզում, որպեսզի նորից տամ է Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգու մկրտությունը, ի տարբերություն Սուրբ Հոգու ստանալուց, որ լինում է քո մեջ, դա նաեա, որ Տերը զորությունն է իր քեզ տալի ծառայության համար, որպեսզի դու կարողանաս խոսքը քարոզես, որպեսզի կարողանաս մարդկանց համար աղոթես, նրանք բժշկվեն, հարություն առնեն եւ այլը եւ այլը։ Տեսնում եք հիմա տարբերությունը։ Աստված ամեն մեկին իր պարգևն է տալի եւ նա հատուկ մեզ բերում է բոլորիս մի տեղ, որպեսզի մենք բոլորս ամեն մեկս ինչ որ մի գործ կատարենք նրա մարմնի մեջ։ Դրա համար էլ նա կոչում է Աստծո եկեղեցին նրա մարմինը, Քրիստոսի մարմինը։ Եվ մեզ կոչում է անդամներ, ամեն մեկս մի անդամ ենք։ Մենք մեկս առանց մյուսի չենք կարող, սիրելիներս։ Մի ոտով չես կարա շատ վազես։ Դրա համար եթե այն մեկը, ով որ դրված է լինի ոտքեր եկեղեցում, այսինքն գուցե ավետարան քարոզողները, ինչպես Աստվածաշունչն է ասում, եթե նրանք չկան եկեղեցում, որովհետև նեղացել են, վիրավորվել են կամ որոշել են տունը նստեն, TV-ն նայեն, ծառայելու տեղը, ուրեմն եկեղեցին կաղելու է։ Հիմա ես ուզում եմ քեզ հարցնեմ, արդյոք Աստծո Հոգին քո մեջ է։ Արդյոք Աստծո Հոգին քո մեջ է։ Որովհետև եթե քո մեջ չի Աստծո Հոգին, ուրեմն դու նրանը չես։